Քնչական կոմիտեն հաղորդում է, թե իշխանության յուրացման նախապատրաստության նոր գործ է բացահայտել, որով մեղադրանք է առաջադրվել 7 քաղաքացու, 3-ը կալանավորված են, 4-ը հետախուզման մեջ։ Ըստ իրավապահների, խումբը կապ է ունեցել Ռուսաստանի հետ, մասնավորապես հավաքագրել է մարդկանց ռուսական ռուբլու դիմաց, այդ երկրի տարածքում անցկացրել երամսյա հավաքներ։ Քնչականը մեղադրյալների ինքնությունը չի բացահայտում, միայն մեկ տվյալ է նշում, թե նրանցից մի քանիսը նախկինում ապրել են Արցախում։ Մեկը չին թողում, 43-419 հոդվածնա, սահմանադրական կարգ, նախագահական վարչապետի, ազգային ժողով, այնպես բռնի ուժով գրավումնա, դա է իրանից նախատեսում, իր մեկը չին թողում։ Այլ մանրամասներ պաշտպանը չփոխանցեց, մյուս մեղադրյալների ինքնությունը առայժմ հայտնի չէ։ Նախնական ստուգումից հետո հանցավոր խմբի անդամները հավաքագրված անձանց տեղակայել են ԱՍԵ-ի ղեկավարմամբ գործող Արբատ անվանումով ռազմաբազայում, որից հետո նրանց հետ անց են կացրել վերջիններիս արդեն հայտնի զինատեսակներով փակ տարածքում շենքի ներսում մարդ վարելու պարապմունքներ։ Բաց աղբյուրներով, որոնման արդյունքում Ռուսաստանում Արբատ անունով ռազմաբազայի վերաբերյալ տվյալներ չգտանք, փոխարենը հայտնի է, որ Ռուսաստանում գործում է Արբատ անունով ռազմական ստորաբաժանում, որի անդամները ըստ Telegram-ի անալիքի ծագումով հայեր են եւ մասնակցում են Ուկրաինայի դեմ ռուսական պատերազմին։ Թե քանի անդամ ունի այդ ստորաբաժանումը, հստակ չէ։ Հիմնադիրը ըստ հրապարակումների Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի որդու հետ սերտ կապեր ունեցող Արման Սարգսյանն է, Գորլովսկի մականունով նա հետախուզման մեջ է ուկրաինական իշխանությունների կողմից։ Արդյոք քնչական կոմիտեի մատնանշած Արբատը կապ ունի այս ստորաբաժանման հետ, Երևանից չեն մանրամասնում, քննության գաղտնիությունը պատճառաբանելով։ Իշխող պատգամավորները, սակայն, այսօր արդեն առանց դատարանի որոշման վստահ են։ Իրավապահներին հաջողվել է կանխել ահաբեկչությունը, որը նրանց խոսքով կարող էր 2-րդ հոկտեմբերի 27-ը դառնալ։ Սա բացառիկ օրինակ է, և սրանով պետք է մենք այսօր ուրախանանք, բայց չհանգստանանք, որովհետև ներքին և արտաքին թշնամիները ոնց որ թե ձեռքի տված շարունակում են փնտրել իշխանությունը կորցնելուց հետ վերադարձնելու բազմաթիվ ճանապարհներ, որոնց մեջ չեն խորշում նաև ահաբեկչական գործիքից օգտվելու այդ հնարավորությունը։ Վերջին մեկ տարում սա արդեն 4-րդ գործն է ահաբեկչության նախապատրաստության, իշխանությունը զավթելու, իշխող ուժի պատգամավորների դեմ ահաբեկչության մեղադրանքներով։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական անցած նոյեմբերին ազգային անվտանգության ծառայությունը հայտարարել էր հյուսիսային տերևաթափ անունով խմբի վնասազերծման մասին, որն ըստ իրավապահների մտադիր էր պայթյուններով ու սպանություններով վերցնել իշխանությունը։ Այս գործը հուլիսիս դատարանում է, քննությունը փակ դռների հետևում է, մանրամասներ հայտնի չեն։ Մի քրեական գործով էլ Երևանի նախկին քաղաքապետ Ալբերտ Բազեյանն է մեղադրվում վարչապետի դեմ մահափոր ծրագրելու, իշխանության զավթումը կազմակերպելու մեղադրանքով, կես տարի կալանավայրում անցկացնելուց հետո նրա խափանման միջոցը ամիսներ առաջ փոխվեց, նա այժմ տնային կալանքի տակ է։ Եվս մեկ գործ էլ առնչվում է իշխանության ներկայացուցիչներ Գուրգեն Արսենյանի ու Գագիկ Մելքոնյանի դեմ ահաբեկչությանը, որով մեղադրվում է դաշնակցական Գագիկ Սարգսյանը։ Քննությունը շարունակվում է, 3 գործերից որևէ մեկով դեռ դատապարտված չկա։